Նորագույն սարքավորումներ, հեշտացված ստուգումներ, վիրահատական միջամտություն, աչքի նոր բաժանմունքը կգործի Աստղիկ բժշկական կենտրոնում։ Փորձել ենք այնպես անել, որ մեր բաժանմունքում ունենանք ակնաբուժական հետազոտման բոլոր սարքերը։ Ունենք մի քանի սարք, որոնք ունիկալ են եւ Հայաստանում չկան, դրանցից մեկը դա անգիոսիտինա։ Բացառիկ սարքը թույլ է տալիս ստանալ ակնահատակի մանրակրկիտ պատկեր։ Բաժանմունքը, որը զբաղվում է ակնային հիվանդությունների ախտորոշումով, կոնսերվատիվ եւ վիրահատական միջամտություններով, Հեյդելբերգի համալսարանական կլինիկայի աչքի բաժանմունքի մասնաճյուղ է։ Ինչն էլ հնարավորություն կտա մշտապես սպահել կապը գերմանացի մասնագետների հետ, ովքեր նաև հաճախ կժամանեն Հայաստան։ Պրոֆեսոր Օֆորտը նշեց, առաջին այցը կլինի նոյեմբերի 22-ին։ Ես մասնակցել եմ բոլոր կազմակերպչական եւ կառուցողական աշխատանքներին, անձամբ եմ ընտրել բոլոր սարքավորումները։ Մի փոքր նախանձում եմ, քանի որ մեր կլինիկան համապատասխան հագեցվածություն չունի, ինչպես այս մեկը։ Հարցերի դեպքում Հայաստանացին սպասել պետք չէ, կգործի օնլայն կապ պրոֆեսորի հետ։ Կազմակերպել ենք այն կապը, որը որ անմիջական լինելու է օնլայն, թե խորհրդատվությունների համար, թե վիրաբուժական Հեյդելբերգի կլինիկայի հետ։ Նոր բաժանմունքում գործում է մանկական ակնաբուժական ծառայություն, լազերային կոռեկցիա, աչքի չարորակ նորագոյացությունների վիրահատական բուժում, աչքի պլաստիկ վիրահատություններ եւ այլ ծառայություններ, իսկ այս ամենը բացառապես պրոֆեսիոնալ մասնագետների եւ բուժանձնակազմի կողմից։ Մարիա Ռաքելյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր